Բարի օր, ուղիղ եթերում Ազատության լուրերի թողարկումն է։ Այսօր Սանտ Պետերբուրգում երկկողմ հանդիպում են ունենալու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետ Փաշինյանը երեկի աշխատանքային այցով մեկնել Ռուսաստան, արդեն մասնակցել է Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին։ Պուտինը այսօր հյուրընկալում է նաև ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական գագաթնաժողովը, որին սակայն չի մասնակցի Ադրբեջանի նախագահը, ըստ Բաքվի պաշտոնական աղբյուրների աշխատանքային խիստ գրաֆիկի պատճառով։ Ռուսաստանի նախագահի խոսնակը ասել է, թե Կրեմլում ըմբռնումով են վերաբերում Իլհամ Ալիևի այս որոշմանը։ Ռուս-ադրբեջանական հարաբերություններում վերջերս լարվածություն է առաջացել Եկատերինբուրգում ադրբեջանական համայնքի առաջնորդ Շահին Շիխլինսկու դեմ քրեական գործի պատճառով։ Ադրբեջանական լրատվամիջոցները շարունակում են պնդել, որ ռուս իրավապահները քննությունն անաչառ չէ, քանի որ քննությունը վարել է Ռուսաստանի քննչական կոմիտեի ավագ քննիչ Կարապետյանը, իսկ Շիխլինսկու դեմ ցուցմունք տվողների մեջ կան նաև հայեր։ Ադրբեջանական համայնքի ղեկավարը մեղադրվում է տասնամյակներ առաջ սպանություն պատվիրելու համար։ Հունիսին ձերբակալության ընթացքում ըստ ադրբեջանական կողմի ռուս իրավապահները բռնություն էին գործադրել Շիխլինսկու եւ նրա ընկերների հանդեպ, որի հետևանքով բերման ենթարկված ադրբեջանցիներից մեկը մահացել էր։ Այդ միջադեպը սրել էր Բաքվի եւ Մոսկվայի հարաբերությունները։ Ադրբեջանը ի պատասխան ձերբակալել էր մի խումբ ռուսաստանցիների, այդ թվում Սպուտնիկի տնօրենին։ Երեկվանից Ռուսաստանում գտնվող Փաշինյանը Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստում խոսել է նաև Ադրբեջանի հետ հարաբերություններից։ Հայաստանի ղեկավարը ասել է, որ տրանսպորտի եւ լոգիստիկայի ոլորտում համագործակցության զարգացման հեռանկարները փոխադարձության, իրավահավասարության, ինքնիշխանության եւ ազգային իրավասովորությունների սկզբունքների հիման վրա են։ Այս առումով գնահատանքս եմ հայտնում Ադրբեջանի Հանրապետության նախագահին, Ադրբեջանի տարածքով Հայաստան բեռների տարանցումն ապաշրջափակելու, ինչպես նաև երկկողմ առևտրի մեկնարկի համար պայմաններ ստեղծելու որոշման համար։ Սա տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն հաստատելու առաջին նշանակալի նվաճումներից մեկն է։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն վարչապետը վերահաստատել է Հայաստանի հանձնառությունը ԵԱՏՄ շրջանակում փոխշահավետ համագործակցությանը ի նպաստ տարածաշրջանի տնտեսական կայուն զարգացման։ Նիստի ընթացքում քննարկվել են ԵԱՏՄ շրջանակում համագործակցության հետագա զարգացմանը վերաբերող հարցեր, մասնավորապես անդրադարձ է կատարվել ԵԱՏՄ շրջանակում նավթի եւ նավթամթերքների ընդհանուր շուկայի ձևավորմանը, ԵԱՏՄ գալիք տարվա բյուջեին, երրորդ երկրների հետ համագործակցությանը վերաբերող հարցերին։ Ամերիկայում Հայաստանի եւ Ադրբեջանի դեսպանները Միացյալ Նահանգների կառավարության բարձրաստիճան պաշտոնյաների եւ գործարարների հետ Վաշինգտոնում դռնփակ քննարկում են անցկացրել Թրամփի ուղու շուրջ։ Հանդիպումը կազմակերպել է Ադրբեջան-Միացյալ Նահանգներ առևտրի պալատը։ Ըստ հաղորդագրության մասնավոր ընկերությունները, այդ թվում Google-ը, Bechtel-ը եւ Tetra Tech-ը հետաքրքրված են տարածաշրջանային նոր ներդրումային հնարավորություններով։ Ադրբեջան-Միացյալ Նահանգներ առևտրի պալատն էլ վերահաստատել է կառավարությունների եւ մասնավոր հատվածի միջև երկխոսություն առաջ մղելու հանձնառությունը թրիպի հաջող իրականացման եւ երկարաժամկետ ազդեցությանը աջակցելու համար։ Հայաստանյան կամ Վաշինգտոնյան այլ աղբյուրներ այս հանդիպման մասին որևէ տեղեկություն դեռ չեն տարածել։ Իսկ այսօր հայտնի դարձավ, որ Հայաստան ներմուծված ադրբեջանական բենզինը վաղվանից արդեն կվաճառվի Ranoil-ի բենզալցակայաններում։ Բենզինը գնաց Megatrade ընկերության տնօրենը Ազատությանը փոխանցել է, որ i95 պրեմիում տեսակի բենզինը կվաճառվի 440 դրամով, հավելելով, որ սա շուկայականից էժան է։ Megatrade-ը մտնում է Seal Capital-ի մեջ, որը պատկանում է իշխանական պատգամավոր Խաչատուր Սուքեսյանի ընտանիքին։ Ընկերությունը գնել է շուրջ 600 տոննա պրեմիում տեսակի ադրբեջանական բենզին։ Megatrade-ի տնօրենը Ազատությանը նաև ասել է, որ մտադիր են ադրբեջանական վառելիքի գնումները շարունակական դարձնել, եթե մրցակցային գին առաջարկվի, ապա պատրաստ են նաև գնել ռեգուլար տեսակի բենզին։ Արձագանքելով ընկերության հասցեին հնչող քննադատություններին, թե այս բենզինը գնելով եւ Հայաստանում վաճառելով հարստացնում են Ադրբեջանին եւ զինում նրա բանակը, Կարեն Հայրյանը ասել է, թե իրենք ոչ քաղաքականությամբ են զբաղվում, այլ բիզնեսով։ Ադրբեջանական բենզին գնաց երկրորդ ընկերության անունը դեռ հայտնի չէ։
Թեմայի շուրջ զրուցել ենք տնտեսագետ Սուրեն Նպարսյանի հետ, ում կարծիքով սա քաղաքական եւ ոչ թե տնտեսական գործարք է։ Այո, կարող էր ազդել Վրաստանի տարածքով այսպես տարանցման անվճար լինելը գնագույացման վրա։ Գաղտնիք չէ, որ վրացական կողմը վերջի տարիների ընթացքում բարբերաբար թանկացրել այդ գումարը եւ ներկայումս 1 տոննա վառելիքը 1 կիլոմետրի հաշվով փոխադրելու համար վրացական կողմը գանձում է մոտ $0.5 տարանցման գումար։ Դա երկաթուղու գումարն է։ Այո, դա չվճարելը անշուշտ կարող է ազդել գնագույացման վրա, բայց վրացական կողմը սա այսպես միանվագ գործարք է արել, նաև նշել է, որ հաջորդ գործարքների մասով պայմանավորվածություններ են լինելու, հետևաբար դժվար է այս պահին այսպես կանխատեսել, որ այդ գինը երկրորդ, երրորդ գործարքների դեպքում, եթե լինի էլ կպահպանվի, որովհետև արդեն տարանցման գումարը գալու է։ Այո, ադրբեջանական վառելիքը ավելի մոտ է, քան ռուսականը եւ տրանսպորտային ծախսերը ավելի փոքր կլինի, բայց միևնույն ժամանակ ռուսական կողմը ինքը բավականին մեծ ծավալով վառելիք է արտադրում եւ վաճառում եւ կարող է ցանկացած ժամանակ որոշակի փոքր զեղչի անել կամ որոշակի գնային քաղաքականություն վերանալ եւ ադրբեջանական վառելիքը դառնա ոչ մրցունակ։ Այս պահին պետք է նշեմ, որ նույն Ադրբեջանը ինքը օրինակ պրեմիում տեսակի բենզին է ներկրում Ռուսաստանի Դաշնությունից, Արաբական Էմիրություններից եւ այլ երկրներից, քանի որ ինքը չի կարողանում նույնիսկ իր տնտեսության համար բավարար քանակությամբ պրեմիում վառելիք ձեռք բերել։ Եվ քիչ հավանական եմ համարում, որ ինքը կարողանա հայկական շուկայի այս ամբողջ վառելիքի ծավալը բավարարել կամ ենթադրենք զգալի մասը բավարարել, քանի որ այդ արտադրության ծավալները չունի եւ ինքն էլ հենց ներկրում է Ռուսաստանից։ Այսինքն սա ավելի շատ քաղաքական գործարք է եւ ոչ այնքան տնտեսական։ Այս պահին այո, այս պահին ավելի շատ քաղաքական գործարք է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը հետ է կանչում շուրջ 30 երկրում դիվանագիտական առաքելություն իրականացնող դեսպանների եւ բարձրաստիճան դիվանագետների, այդ թվում Հայաստանից։ Լուրը Associated Press-ն է հայտնում, Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը առայժմ չի մեկնաբանել այս տեղեկությունը։ Պետդեպարտամենտի երկու պաշտոնյա անանուն մնալու պայմանով Associated Press-ին հայտնել են, որ նախորդ շաբաթ առնվազն 29 երկրների դիվանագիտական առաքելությունների ղեկավարներ տեղեկացվել են, որ նրանց պաշտոնավարումը մյուս տարի հունվարին ավարտվելու է։ Այս բոլոր դիվանագետները իրենց պաշտոնները ստացել են նախկին նախագահ Ջո Բայդենի պաշտոնավարման ժամանակ։ Պետդեպարտամենտը հրաժարվել է մեկնաբանել այս փոփոխությունները, քանի դեսպաններին են վերաբերում, նշելով, որ դեսպանը նախագահի անձնական ներկայացուցիչն է եւ նախագահի իրավունքն է ապահովել, որ այդ երկրներում ունենա անհատներ, որոնք առաջ են մղում ամերիկան առաջինը օրակարգը։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Կվինը Երևան է ժամանել 2023 թվականի փետրվարին։ Մինչև Հայաստանում դեսպան նշանակվելը եղել է Միացյալ Նահանգների գործերի ժամանակավոր հավատարմատարը Ուկրաինայում։ Երևում է արդյոք ռուս-ուկրաինական պատերազմի վերջը։ Միացյալ Նահանգների նախագահի բանագնացը համենայն դեպս արդյունավետ է գնահատել Ֆլորիդայում անցկացված բանակցությունները, որոնց ժամանակ էլ քննարկվել է խաղաղության ամերիկյան պլանի փոփոխված տարբերակը։ Ըստ այդմ Կիևը եւ Վաշինգտոնը քննարկել են 4 տարբեր փաստաթղթեր։ Նույնաբովանդակ հայտարարություն Կիևից է հնչել։ Միացյալ Նահանգների նախագահի բանագնացի հետ տեղի ունեցած բանակցությունները կառուցողական է համարել նաեւ Ռուսաստանի բանագնացը։ Կբերի արդյոք այս ամենը խաղաղության։ Միացյալ Նահանգների նախագահի բանագնաց Սթիվ Ուիթքոֆը արդյունավետ եւ կառուցողական է գնահատել Մայամիում հանգստյան օրերին Ռուսաստանի, ինչպես նաեւ Ուկրաինայի եւ Եվրոպայի ներկայացուցիչների հետ ունեցած առանձին հանդիպումները, որոնց ժամանակ քննարկվել է խաղաղության ամերիկյան պլանի փոփոխված տարբերակը։ Ուիթքոֆը սոցցանցում գրել է, որ Ռուսաստանը ցանկանում է խաղաղության հասնել։ Ռուսաստանը շարունակում է հանձնառու լինել Ուկրաինայում խաղաղության հասնելուն։ Ռուսաստանը բարձր է գնահատում Միացյալ Նահանգների ջանքերն ու աջակցությունն ուկրաինական հակամարտության կարգավորման եւ համաշխարհային անվտանգության վերականգնման գործում։ Ուիթքոֆը նաեւ հայտնել է, որ Կիևը եւ Վաշինգտոնը քննարկել են 4 տարբեր փաստաթղթեր, 20 կետից բաղկացած խաղաղության ծրագիրը, ԱՄՆ-ի կողմից Ուկրաինային տրամադրվող անվտանգության երաշխիքների եւ Ուկրաինայի տնտեսական զարգացման ծրագրի վերաբերյալ փաստաթղթերը։ Հատուկ ուշադրություն
է դարձվել հաջորդ քայլերի ժամանակացույցի եւ հաջորդականության քննարկմանը սոցցանցում գրել է ամերիկացի պաշտոնյան։ Նույն ամբողջական հայտարարություն է տարածել նաեւ Կիևի բանագնաց Ռուստեմ Ումերովը, նշելով, որ Ուկրաինան շարունակում է լիովին հանձնառու լինել արդար եւ կայուն խաղաղության հասնելուն։ Քննարկումները կառուցողական են անցնում, իր հերթին Մայամիում ասել է Ռուսաստանի նախագահի հատուկ բանագնաց Կիրիլ Դմիտրիևը։ Մայամիի հանդիպումից հետո ԱՄՆ նախագահն ու Մեծ Բրիտանիայի վարչապետը եւս քննարկել են պատերազմը դադարեցնելուն ուղղված ջանքերը։ Ու մինչ ամերիկացի, ուկրաինացի եւ ռուս պատվիրակները հայտարարում են կառուցողական հանդիպումների մասին, Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հայտարարել է, որ Մոսկվային թերևս չի գոհացնի խաղաղության պլանի վերջին տարբերակը, որը մշակել են Ուկրաինան եւ նրա եվրոպացի դաշնակիցները։ Ըստ նրա Դմիտրիևը այսօր կվերադառնա եւ կզեկուցի նախագահին, թե ինչ է քննարկել Մայամիում։ Կարծում եմ առաջարկների մեծ մասը մեզ համար կտրականապես անընդունելի կլինի, քանզի մենք հետևելու ենք այն ամենին, ինչի մասին համաձայնել ենք Անկորիջում եւ ամերիկացի ներկայացուցիչների հետ այլ հանդիպումների ժամանակ։ Մինչ այդ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ թեև Եվրոպական միությունը չկարողացավ համաձայնության գալ Ուկրաինային ռուսական սառեցված ակտիվների հաշվին վարկ տրամադրելու շուրջ եւ փոխարենը որոշեց այն տրամադրել Եվրոպական միության բյուջեից, Կիևը կշարունակի աշխատել ապահովելու, որ սառեցված բոլոր միջոցներն ուղղվեն Ուկրաինայի պաշտպանությանն ու վերականգնմանը։ Վլադիմիր Զելենսկին նաեւ ասել է, որ ռուսական զորքը վերջին օրերին սաստկացրել է հարվածներն Օդեսային, ինչի նպատակն է Ուկրաինային զրկել ծովային լոգիստիկային հասանելիությունից։ Աշխարհը պետք է բարձրաձայնի դրա մասին։ Բոլորը պետք է տեսնեն, որ առանց Ռուսաստանի վրա ճնշման նրանք իրականում մտադիր չեն վերջ դնել իրենց ագրեսիային։ Ճնշումը պետք է ուժեղացվի։ Դիվանագիտական ճակատում այս զարգացումների ֆոնին Մոսկվայում առավոտյան ավտոմեքենայի պայթյունի հետևանքով սպանվել է Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ պատրաստության վարչության պետ գեներալ լեյտենանտ Ֆանիլ Սարվարովը։ Ռուսական կողմի վարկածներից մեկով հնարավոր է համարվում, որ պայթյունը կազմակերպած լինեն ուկրաինական հատուկ ծառայությունները։ Կիևը դեռ չի մեկնաբանել այս պնդումը։ Մեկ տարի առաջ էլ ռումբի պայթեցման միջոցով Մոսկվայում սպանվել էին Ռուսաստանի զինված ուժերի ռադիացիոն, քիմիական եւ կենսաբանական պաշտպանության զորքերի ղեկավար գեներալ լեյտենանտ Իգոր Կիրիլովն ու նրա օգնականը։ Այս սպանությունը եւս կապվում էր ուկրաինական հատուկ ծառայությունների հետ։ Շարունակեք հետևել լուրերին այցելելով ազատություն.am կայքեջը եւ մեր սոցիալական հարթակներ։ Այժմի համար այսքանն ենք նախատեսել, հաջորդ թողարկումը 18:00-ին։